Այսօր խոսելու ենք հին Հայաստանի նշանավոր դեմքերից մեկի Արտաշես առաջին արքայի մասին։ Արքան հայտնի է իբրև բարեպաշտ, բարի, աշխարհակալ եւ նաեւ այլ տիտղոսներով հունա-հռոմեական գրականության սկզբնաղբյուրների մեջ։ Առաջինը, որ գալիս է մեր դպրոցականի նույնիսկ մտքին, այն է, որ Արտաշեսը աչքի է ընկել երկու ուղղություններով կատարած գործունեությամբ։ Մեկը, նա մեծագույն բարեփոխիչներից մեկն է հայոց պատմության մեջ, մյուսը այն է, որ նա կատարել է հայոց ազգային հողահավաք, այսինքն հայկական տարածքների վերամիավորման գործընթաց։ Եւ մեր այսօրվա հաղորդման ընթացքում հենց այս երկու ուղղությունները լինելու են առանցքային եւ իհարկե նրանց հետ միասին մենք խոսելու ենք նաև Արտաշատ մայրաքաղաքի ուղղությամբ նրա կատարած աշխատանքների մասին։ Միացէք մեր էջին, իմացէք ավելին մեր պատմության մասին։